չերին գուցե սիրան հուշարություն անան հասկանունը, ոչինչ չասի, որովհետև քչերը գիտեն, որ Սիրուշոն նրա բեմական անունն է։ Star News-ի աստղային CV-ի հաղորդման հյուրը Սիրուշոն է, ով դեռ փոքրուց դինելով եղջյուհի Սյուզան Մարկանի և դերասան հրաճարությունների դուստրը, արդեն վայելում էր իր հայտնիությունը։ Մեծանալով արվեստագետների ընտանիքում, Սիրուշոն էլ իր կյանքն ու գործունեությունը կապեց արվեստի հետ։ Նա սկսել է իր կարիերան 7 տարեկանից, երգելով Հայաստանի և Կանադայի բեմերում։ Սիրուշը երաժշտական ոճը արտացոլում է հայկական ավանդական և ժամանակակից արտասահմանյան երաժշտության համադրությունը։ 9 տարեկանում նա ստացել է իր առաջին երաժշտական մրցանակը լուսաբաց երգի համար։ Սիրուշի երաժշտական կարիերան շատ արագ վերերկապրեց, և դա պայմանավորված չէր նրա հայտնի ծնողներով։ Սիրուշոն ինքն էլ ապացուցեց, որ կարող է ինքնուրույն ամենին հասնել։ Նրանք ուրեմն առաջ դեպի իմ սենյակ գնացինք, և այստեղ ով իրավունք ունի ընդհանրապես մտնել առանց թակելու Սիրուշո։ Իմ ծնողները բնականաբար, իմ ընկերները, հարազատներս, բարեկամներս։ Դու ես զբաղվել այս սենյակի կառավարումով, դիզայնով։ Ամբողջությամբ ես եմ զբաղվել, և ինձ համար կարևոր էր այնպիսի սենյակ ստանալ, որ հետո միշտ օրվա վերջում կարողանամ այստեղ լավ հանգստանալ։ Չնայած դեռ էլի անելիքներ ունեմ, նկարներ և այլն և այլն, բայց ամբողջ այ իմ սենյակում ոչինչ չկա պարզապես դրված, որովհետև ամեն ինչ շատ հաշված է։ 2005 թվականին ազգային երաժշտական մրցանակաբաշխության ժամանակ Շերամը ճանաչվեց տարվա ալբոմ, իսկ Սիրուշոն տարվա լավագույն երգչուհի։ Լավ, 2008 թվականին Սիրուշոն ընտրվեց Եվրատեսիլի 2008-ի Հայաստանյան պատվիրակ։ Նա ելույթ ունեցավ «Քելեքելա» երգով, որի համահեղինակը կանադայի երգարան Դեր Հովանն էր։ Սիրուշոն իր երգով հաղթարեց մրցույթի առաջին կիսաեզրափակիչ փուլը, իսկ եզրափակիչ փուլում 199 միավորով զբաղեցրեց 4-րդ հորիզոնականը։ Քելեքելա երգը իսկապես հաջողություն բերեց երգչուհին, այն կատարում էին անգամ եվրոպացիները։ Մրցույթին մասնակցելուց հետո նա բազմաթիվ հրավերներ ունեցավ ելույթ ունենալու տարբեր միջոցառումներին։ Եվրատեսիլից հետո խոսակցություններ էին պտտվում, որ երգչուհին կիսաեզրափակիչ ելույթը ձախողել է։ Արտա Քերիքյանին տված հարցազրույցում երգչուհին պարզաբանեց. Սիրուշո, Եվրատեսիլի մասին թվում է, թե արդեն ամեն ինչ ասվել է, բայց կոնկրետ ինձ այդ կիսաեզրափակիչում քո ելույթի ժամանակ դու ինձ ավելի հուզված էիր թվում, ավելի ոչ քեզ նման, աչքերդ չէին փայլում այնպես, ինչպես հենց հիմա թեք, ինչու։ Շատ լավ, ուրեմն մեծ սիրով կխոսեմ այդ մասին, որովհետև գիտեմ, որ այստեղ խոսակցություններ եղել են։ Կիսաեզրափակիչի ժամանակ տեղի ունեցավ տեխնիկական խնդիր, որի արդյունքում և ես, և բոլոր մասնակիցները ունեցան խնդիրներ, մենք մեզ չենք լսել, այսինքն լսել ենք դահլիճից եկող մեր ձայնը, որը կարելի է համարել, որ չենք լսել, որովհետև դահլիճում նստած էր 20,000 հոգի մոտավորապես, որոնք բղավում են ու բարձր երգում են ամբողջ երգը, ի դեպ ասեմ, ծայրից ծայր, և այդ պատճառով մենք մեզ չենք լսել, և անհանգստությունը սկսած էր հենց դրա հետ, որովհետև չէի լսում։ Ասեմ, որ շատ մասնակիցներ դուրս են եկել, անգամ հուզվել են հետո համերգից հետո, որովհետև չգիտենք, թե ինչ ենք անելու, չգիտենք, ինչպես ենք երգել, հետո որ լսեցի, արդեն հասկացա, թե ինչ է կատարվել։ Ասեմ, որ այդքան լուրջ չէր խնդիրը, ուղղակի ուրախ եմ, որ նաև հանդիսատեսին, որ այնքան են սովորել, որ պետք է ամեն ինչ երկեմ շատ հարթ, որ պետք է շատ հարթ փայլուն ու տպավորիչ եղավ ամենակարևորի ժամանակ եզրափակիչում։ Այո, և ուզում եմ շնորհակալությունս էլ հայտնել այն մարդկանց, ովքեր որ ամեն դեպքում վստահել են ինձ և համոզված են եղել, որ ինձ հետ ամեն ինչ կարգին է։ Կարծեմ արժեր, որովհետև 8-րդ տեղից միանգամից 4-րդ տեղ, եթե հաջորդ տարի մեկը գնա 4-րդից նույնպեսի թրիչկանի, կհայտնվեք միանգամից առաջին տեղում։ 2009 թվականի հունիսի 6-ին Սիրուշոն ամուսնացավ Լևոն Քոչարյանի հետ։ Լևոնի հետ նրանք բավական երկար տարիներ էին ճանաչում, անձնական կյանքի մասին խոսելիս երգչուհին միշտ նշում է, որ Լևոնի հետ նրանք նախ և առաջ ընկերներ են և իրար շատ լավ են հասկանում։ Այդ ժամանակ շատերը կարծում էին, որ երգչուհին ամուսնությունից հետո այլևս չի զբաղվի երգարվեստով, բայց Սիրուշոն հակառակն ապացուցեց։ Նա մինչ օրս էլ ստեղծագործում է և չի հեռացել երգարվեստից։
Սյուշոն երբեք չի փորձել անձնականը խառնել ստեղծագործական կյանքի հետ, և մինչ օրս նա չի հրապարակել երկու որդիների լուսանկարները, չնայած նրանց հետ թոյներ հրապարակել է, բայց այնպեսի, որպեսի չերևա նրանց դեմքը, և չի նշել է, որ չի ցանկանում իրենց փոխարեն որոշել։ Իմ հանդիսատեսը արդեն գիտի, որ անձնական կյանքիս մասին չեմ խոսում, այն չեմ լուսաբանում, պատճառը պարզ է, չեմ ուզում ուշադրություն ինձ վրա գրավել անձնականիս շնորհիվ, քանի որ անում եմ բավականին բուռն և խիտ աշխատանք, ուզում եմ, որ ուշադրությունը այդտեղ էլ մնա աշխատանքիս վրա։ Բայց իհարկե այս գործի մեջ լինելով չես կարող խուսափել դրանից, դա անկախ քո ցանկությունից է լինում։ Համակերպել եմ այդ մտքի հետ, առավել ևս, որ ընտանիքիս մեծ մասը ճանաչված է պաստորեն։ Բնավորությունով այնպիսին եմ, որ չեմ սիրում լինել ուշադրության կենտրոնում։ Դա շատերին է զարմացնում, քանի որ աշխատանքս ամբողջովին հակառակն է, բայց այդպիսին եմ։ Եվ այդպես ստացվում է, որ ասում եմ, լինելով ճանաչված և ճանաչված ընտանիքում հաճախ ես լսում քո մասին տարբեր թյուրիմացություններ, տարբեր ինֆորմացիաներ, վերջերս տեսա, իմացա, որ տարածվել են նկարներ, որտեղ որ կարևոր վերնագրերով, որ ես հրապարակել եմ երեխայիս լուսանկարը, նման բան ընդհանրապես չի եղել, չեմ հրապարակել, չեմ պատրաստվում առավել ևս, ինձ ճանաչող մարդիկ և աշխատանքի մեջ և աշխատանքից դուրս իմանալով, թե որքան անձնական է ինձ համար առանձին և չլուսաբանվող թեմա է, պետք է որ հասկանան, որ դա իրականությանը չի համապատասխանում, ասեմ, որ շատ գեղեցիկ երեխաների նկարներ են դնում, բոլորն էլ շատ լավ երեխաներ են, բայց իմը չեն։ Եկչուն միշտ հաջողվել է տարբերվել և նորարարություններ անել, նա ունի երկրպագուների բանակ, ովքեր անդավաճան են։ Իսկ նրա տեսողը լվակները և երգերը, եթե միշտ ուղված են Հայաստանը ճանաչելու, պատմությունը քարոզելու, իսկ հարցազրույցներում, բացի գործունեությունից, Սյուշոն միշտ խոսում է հայրենիքի մասին։